Հուշարձանների եւ տեսարժան վայրերի միջազգային օրը Էրեբունի պատմահնագիտական արքելոց թանգարանում ցուցադրվեցին նկարներ, որոնք միջև այս պահվում էին նոր Արեշի կոլումբարիումում։ Արյուծի եւ ցուլի ворցը մերձավոր արևելքում համարվել է սպորտաձև, եւ ըստ արքելոց թանգարանի տնօրեն Գագիկ Գյուրջյանի, այդ սպորտաձևը զարգացած է եղել Վանի թագավորությունում 9-ից 6-րդ դարերում։ Այդ մասին վկայում են շարժը պատկերներով գոտիներն ու վահանները։ Սանդեսը շատ է դարքիր է նրանով, որ իր սկզբունքի մեջ պարունակում է ոչ միայն տեսարանները պաստառների վրա, այլ նաև կա հայերեն և անգլերեն լեզուներով բացատրություն, որը որոշակի նաև կրթական խնդիր է ենթադրում։ Սպորտի ժառանգությունը խորագրով ցուցահանդեսում պատկերված աշխատանքներում երևում է, որ արյուծի և ցուլի ворցից բացի հայերը զբաղվել են նաև նետաձգությամբ, ձիարշավով, ատլետիկայով։ Ներկայացված է վազող դիրքում, այսպես ատլետի տեսքով ամբողջովին բոցերի մեջ, մի ձեռքին բռնած բոցեղեն նիզակ, իսկ մյուսին աղեղ, ինչպես տեսնում եք։ Երևանի և Սանկտ Պետերբուրգի քաղաքային իշխանությունների պայմանավորվածությամբ եկող տարի արյուծի և ցուլի ворսը մերձավոր արևելքում ցուցահանդեսը կներկայացվի նաև Ռուսաստանում։ Միտված է ընդհանրաշ դեպի Երևանի հիմնադրման 2008 թվականին, և ցուցահանդեսը տևելու է 1 ամսից ավել, որտեղ ներկայացվելու է ողջ Երևանի պատմություն, և այս ցուցահանդեսը նույնպես ներառվելու է այդ ցուցանմուշների մեջ։ Էրեբունի արքելոց թանգարանում սպորտի ժառանգությունը խորագրով ցուցահանդեսը բաց է մինչև մայիսի 8-ը։ Գրիգոր Ավետիսյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։